Որսորդություն Ձմեր ժամանակ ես հաճախ գնում էի վարագա լեր քարայց ворսալու Պատահում էր որ չեր հաջողվում Ես 기շերը մնում էի լեր ձյուների մեջ որเปզի միուս առավոտ շարունակեմ ворսալ Ամբողջ 기շերը սրսփալով դողում էի չէի համարձակվում քնել զի ձյունի մեջ քնողը հաճախ չի արթնանալ այլևս Հաջորդ օրնել անհաջող անցավ ворսը Ես Սառած եւ Անոթի իչա Լերան Ստորոտը բիոլ աղբյուրից ջուր խմեցի եւ պարտ ասած պարկեցի նրա կողքին հանգստանալու։ Երեքoyan արևի ճառագայթները ոսկեզոց ու նարնջագույն ծիծեր էին շարունձուների կապույտ տվերների կողքին, ծև եւ Վամեհի ճայրերի վրա։ Մեկել տեսնեմ Բարցերի միծացուն ճայրից դուրս եկած արու խարայցի եղջյուրները, եւ հետո գլուխն ու կուրծքը։ Մീրոպե ես քարացա, որ չնշмарվեմ։ Եվ երբ նա գլուխը դարձրեց մյուս կողմը փնտրելու իր երկերին, ես պարկած տեղəs հարացանը վերցրի ուսից, նշան բռնեցի, և երբ նա գլուխը դեպի ինձ դարձրեց, իմ գնտակի ծայրවත් սրտով ཐවալ գլոր վայր ընկավ բարձերից, դիպչելով զանազան քարերի, որոնց վրա փակած մնաց նրա ճարպի ու աղիքների մեծագույն masse։ Գիշերները Լեռան շրջապատի գյուղերն է Իջևանում նրանց փայխի թարմաններում ախորի մեջ առանցնացած զրույցանելու տեղերում որտեղ գյուղացիները հավաքվում եւ գանգատվում էին թե ինչպես Բաշխարուհայի եւ թյուրք խանաների տոկոսների տոկոսներով նրանց थालանում ու հողերը գравում են Թե դե ինչպես շեյխը կամ հարուստը նրանց ստիպում են իրենց տավարը եւ ոչխարը ծրի պահել, թե ինչպես պետության հարկահանները գալիս ծեցում, ոչխար կամ հավեր մորթում ուտում եւ հաջախ կանան ծամ պատվում են եւ այլն եւ այլն։ Սկսում էին վիճաբանություններ, առաջարկում էին զանազան միջոցներ մեղմացնելու իրենց տաժանելի վիճակը։ Մի աշխույժ յերիտասարտ տեղից ցածկելով ասաց, որ պետք է մենք մեկ միաբան ելնենք, զենք առնենք եւ ընդիմանանք այդ թալանջիներին։ Մի 60-նոց մարդ, Սարգիս ախբեր, որ սիրվում էր գյուղացիներից, լրացրեց այդ տեղ յեղողներին եւ ինձ խնդրեց, որ ես ել խոսեմ։ Ամենքը լուր ինձ էին նայում։ Իսկ ես մտածում էի, թե ի՞նչ ձևով խոսեմ, որ այդ հետը մնաց մարդոց ընդունելի լինի։ Ասացի, որ զինվել իր հերթին հարկավոր է, բայց այդ միայն բավարար չէ։ Նախ պետք է գիտենալ, թե ինչ լավ բան է ազատությունը, թե ինչ ստեղծագործական ուժեր կան ཐակնված ազատության մեջ։ Եվ թե այնအတեն ինչպես ձերնյութական միջոցները շատանում են, եւ դուք երջանիկ եք ապրում։ Ամենից առաջ զեսսաստիկ ճնշող կրոնից եւ կրոնականներից կամած-կամած պիտի ձգտեք ազատվել։ Հետո ուսումով գիտակցությամ պիտի բերեք ժողովրդին, որ նա ազատության ղադրն իմանա։ Այն ժամանակե որ գեղ կկայնի, գերան կկոտրի։ Ես աստիկ հոգնած էի։ Սարկիս ախբերը ժողովուրդը ծրեց, որ ես քնանամ։